Ադրբեջանի սուտ լուրերը սահմանային սադրանքը կապված են ապրիլի 5-ի Փաշինյան, Բլինքեն, ֆոն դեր Լեյեն հանդիպման հետ, համոզված է պատգամավոր Արմեն Խաչատրյանը։ Ադրբեջանին խոր չէ պրիմիտիվ ծրագիրը։ Ամեն անգամ հարցակողական գործողություններից առաջ ապատեղեկատվություն են տարածում, որպեսզի իրենց կարծիքով լեգիտիմ հիմքեր ստեղծեն սադրանքի համար։ Ըստ պատգամավորի, եթե նման վարքագիծը ադրբեջանական կողմին 2 տարի առաջ հաջողվում էր, հիմա իրականությունն այլ է։ Եվրոմիության դիտորդները գոնե ժամեր անց օբյեկտիվ իրականությունը ներկայացնում են աշխարհին, ցույց տալով, որ Ադրբեջանը հերթական անգամ ստում է։ Ադրբեջանը չի ձգտում խաղաղության, ամեն ինչ անում է գործընթացը վիժեցնելու համար, իսկ Հայաստանը պետք է խաղաղություն պարտադրի։ Բաքվին ստիպի վերադառնալ կառուցողական դաշտ։ Ինչպես է դա հնարավոր, եթե մինչև օրս չեն կարողացել պարտադրել, որ թշնամական ուժերը դուրս գան մեր տարածքից։ Խաչատրյանի խոսքով Հայաստանը գործի է դնելու իր ամբողջ գործիքակազմը, թե դիվանագիտական, թե պաշտպանական։ Որոշակի ժամանակ անց մենք ունենալու ենք այնպիսի բանակ, որը հնարավորություն ունենա ապահովել մեր երկրի ինքնիշխանությունը, սուվերենությունը եւ տարածքային ամբողջականությունը։ Խնդիրը այսպես է դրված, եւ դրա մենք հասնելու ենք, Ադրբեջանը ուզի թե չուզի։ Իշխող ուժի պատգամավորն ուշագրավ բացահայտում է անում, պարզվում է, Բաքուն է առաջարկել սահմանազատումը Տավուշից սկսել, թե որոշ ժամանակ առաջ Ալեն Սիմոնյանն ասել էր, որ որոշել են գործընթացն այդ հատվածից սկսել, քանի որ Տավուշում վիճելի տարածքները քիչ են։ Երբ որ հասնենք Ջերմուկին, դելիմիտացիա անելով գանք հասնենք, որովհետև չուզեցին, տեղից ուզեցին։ Խաչատրյանն ասաց նաև, թե ինչու սահմանազատումը չի սկսվելու այն տարածքներից, որոնք ադրբեջանական կողմն օկուպացրել է։ Շատ մեծ խնդիր աղել բերել է դաշտ և դելիմիտացիան սկսել, ինչ որ մի տեղից, որովհետև բանակցություններ չկային, անընդհատ պատերազմի վտանգ էր, անընդհատ ռազմական գործողությունների վտանգ էր։ Մի հատ դրական բան եղավ, որ որոշվեց, որ պետք է դելիմիտացիան սկսվի, այսինքն բանակցությունները սկսվի, սկսվեց։ Հիմա Ադրբեջանը ուզում է առաջարկելա, որ սկսենք հյուսիսից, հյուսիսային սահմանից։ Երևանը որևէ քարտեզ Բաքվի հետ չի համաձայնեցնում, քանի որ կան միջազգայնորեն ճանաչված քարտեզ, սահմաններ։ Դա Ալմաաթայի հռչակագրով հաստատված քարտեզն է։ Մեր սահմանների կա հատված, որը որ ինչ որ ժամանակ Ադրբեջանի հետ ինչ որ բան փոխանակել են, հաստատվել է 75 թվին, կա հատված 81 թվին, ինչ որ արոտավայր են փոխել, արոտավայր են բերել, տարել եւ այլն եւ այլն, բայց ընդհանուր առմամբ 91 թվին այդ ամեն ինչը ներառված, այդ քարտեզը, դա հաստատվել է որպես Հայաստանի Հանրապետության պետական սահման։ Մենք նորից վերաարձանագրելու ենք այս պետական սահմանը։ Իսկ ինչ կլինի, եթե հասնեն 31 գյուղերի տարածքներին, որոնք Ադրբեջանի վերահսկողության տակ են, իսկ Բաքուն ձախողի գործընթացը։ Գործընթացը սկսվել է եւ մինչեւերջ պետքա տանենք առաջ ամեն գնով։ Այսինքն տապուսիները ամեն միջազգային ճնշումներով, պետք է լինի միջազգային դատարան դիմելով, եւ կորկրկնում եմ, Ալիևը ֆիգուրը չի, որ կարա այդքանը ամեն ինչը առամարի։ Ինչ է կատարվում հայ-ռուսական հարաբերություններում? Մարիա Զախարովայի խոսքով արևմտյան կուրատորները ցանկանում են, որ Հայաստանը կորցնի իր սուվերենությունը, թող Հայաստանն ու հայ ժողովուրդը հիշեն, թե Միացյալ Նահանգները ինչպես է լքել իր դաշնակիցներին։ Հայաստանը այսօր ավելի շատ սուբյեկտայնություն ունի, քան երբևէ ունեցել։ Ըստ պատգամավորի, Ադրբեջանն օկուպացրել է Հայաստանի տարածքը, քանի որ չի գործել անվտանգային համակարգը։ Իսկ եթե ՀԱՊԿ-ը Հայաստանի համար անվտանգային համակարգ է եղել, բայց չի գործում ու չի էլ կարող գործել, ուրեմն պետք է հետևություններ անել։ Միանշանակ այդ անվտանգային համակարգում մենք չենք լինել, բացառում։ Իսկ Գյումրիի ռուսական 102-րդ ռազմաբազան Խաչատրյանի խոսքով ոչնչով չի օգնել, երբ գրավում էին Հայաստանի սուվերեն տարածքները։ Իզաբելլա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։